Բարձրացես, թե ինչ կատարվեց նախորդային հանրապետական մարզադաշտում դժվար է բառերով նկարագրել եւ ընդհանրապես դժվար է բառերով նկարագրել թե ինչ պատկեր ունի, ինչ տեսք ունի ֆուտբոլի աշխարհի առաջնության որակավորման փուլի J խումբը, որտեղ ներգրաված է Հայաստանի ազգային ընտրանին։ ADTV հարցազրույցն է եթերում, ես զրուցելու եմ մարզական մեկնաբան Ռոբերտ Կասպարյանի հետ, բարձրացես։ Բարձր, բան։ Երեկվա հանդիպման տպավորությունները դեռ թարմ են, ոգևորությունը դեռ պահպանվում է, սկսենք այդ հանդիպումից, ինչ ակնկալիքներ կային, սպասումներ կային, սպասում էիք, որ նման ընթացք և նման արդյունք կլինի, թե սա ֆանտաստիկայի ժանրից էր իսկապես, հատկապես, որ Մխիթարյանն էլ չկար։ Սկսենք նրանից, որ էյֆորիան և երեկվա այդ էմոցիաները պահպանվել են, թե ոչ պահպանվել են, որում բոլոր տեսակի էմոցիաները, ձայնի խզվածություն, ամեն ինչ, մի խոսքով այն ամեն ինչ տեղի ունենում ֆուտբոլի երկրպագուի հետ, երբ իր սիրելի թիմը հաղթում է, իսկ Հայաստանի հավաքականի հանդիպումների ժամանակ ցանկացած լրագրող, օպերատոր, ֆոտոլրագրող կամա թե ակամա վերածվում է երկրպագուի, տխուր է լինում խաղի վերջում, թե ուրախ է լինում, արդեն հանդիպումն է ցույց տալիս։ Ինչ վերաբերում է կանխատեսումներին, Խոակին Կապարոսի հետ մենք սովորեցինք հաղթել, այսինքն առաջին աշխարհի առաջնության որակավորման այս ընտրական մրցաշարի առաջին երկու խաղից հետո, երբ մենք հաղթեցինք նախ Լիխտենշտայնին, որին համարեցինք դե լավ միջին մրցակից է, որին մենք պետք է հաղթենք, հետո հաղթեցինք իսլանդացիներին, դա ասենք Վաճի, մենք կարող ենք ավելին, եւ հետո երբ որ եկավ Ռումինիայի հավաքականը, մի բան մտածենք, դե լավ, Ռումինիան հաստատ ավելի ուժեղ է, քան Իսլանդիան, որովհետեւ այնտեղ կան լավ երիտասարդ ֆուտբոլիստներ, լավ սերունդ, սերնդափոխություն, Յանիս Հաջին վերջի վերջը, որ լեգենդար Գեորգի Հաջի ворթին է։ Եվ ես լինենք ամենահամարձակ ցանկությունը ոչ ոքին էր, հա։ Այո, եթե այսպես կանխատեսումներով եթե նայենք, առավելագույնը 7 միավորը կարելի էր վաստակել, դա երևի թե լավագույնը կլիներ Հայաստանի հավաքականի համար, եթե մենք այսպես նախորդի նման մտածենք, այսինքն նախկինի նման մտածենք։ Հիմա ունենք 100%-ով 3 խաղից 9 միավոր։ Դա ֆանտաստիկ է, Եվրոպայում ով կարող էր մտածել, որ Եվրոպայում Հայաստանի պես ցուցանիշ կունենա միայն Դանիան, Անգլիան եւ Իտալիան, այսինքն ոչ Գերմանիան, ոչ Իսպանիան, ոչ Ֆրանսիան աշխարհի գործող չեմպիոն, ոչ FIFA-ի դասակարգման հյուսակի առաջատար Բելգիան, ոչ Պորտուգալիան, որտեղ խաղում է Աուսասապ Կրիստիանո Ռոնալդուն, այսինքն Հայաստանն է։ Հիմա բոլորի գլխագրերում Հայաստանն է, FIFA-ն, UEFA-ն, իրենց մամուլի edge-երը, Twitter-ը, Instagram-ը, ամբողջ Հայաստանը շոկ է պատճառը։ Հայաստանը դա դեռ Իսլանդիայի հետ խաղից հետո էր, երբ FIFA-ն գրառում կատարեց, գրելով, որ Հայաստանը շոկի է ենթարկում ֆուտբոլային աշխարհը։ Իսկ հիմա, ընդհանրապես, որը բոլոր լրատվականների, իտալական, գերմանական, մանավանդ գերմանական լրատվական ծառայությունների գլխագրերում Հայաստանն է, գլխավորը Հայաստանն է, ռուսական մամուլը նույնպես թնդում է Հայաստանի մասով։ Որն է Արմենի Սաշլասումա։ Դա, որն է Արմենի Սաշլասումա, եւ դա իհարկե մեծապես Էդուարդ Սպերցյանի շնորհիվ, որը նորամուտը նշեց հավականում դարձավ գոլերինակ։ Ինչ վերաբերում է Հենրիխ Մխիթարյանի բացակայությանը, ապա այո, դա էլ ավելի ֆանտաստիկ է դարձնում մեր նվաճումը 3 խաղ 3 հաղթանակ, որովհետև իրոք Հենրիխ Մխիթարյանը խաղադաշտում տարբերություն ստեղծող ֆուտբոլիստ է, ինչպես մեր շարքերում, այնպես էլ մրցակցի, որովհետև Հենրիխ այսօր լավագույններից մեկն է Եվրոպայում առհասարակ, այսինքն Եվրոպայի լավագույն ֆուտբոլիստներից մեկն է ցուցանիշներով, խաղով, ամեն ինչով։ Հետևաբար, երբ դաշտում Հենրիխն է, մեր ֆուտբոլիստները մի տեսակ վստահ են իրենց զգում, որ իրենց կողքին խաղում է Եվրոպայի լավագույն ֆուտբոլիստները։ Իսկ հնարավոր է, որ նրա ներկայությունում ոչ թե վստահություն, այլ մի տեսակ կաշկանդվածություն է բերում։ Այո, իհարկե, դա միշտ կա, եղել է եւ կլինի, որովհետեւ ինչպես ասում եմ, համաշխարհային մակարդակի ֆուտբոլիստի հետ դաշտում լինելը մեկ այլ բան է, երբ որ ինքը չկա, դու ուզում ես դրսևորվես դա։ Իհարկե, համաձայն եմ, որովհետեւ տաղանդավոր մարդկանց կողքին լինելը ինքնին դժվար է ստեղծագործել, եթե դու ինքը ստեղծագործես եւ կողքին արարիչ է ուղակի Մեսին է, Ռոնալդուն է, նրա կողքին դժվար է, կաշկանդվում ես կամա թե ակամա, դու արդեն մտածում ես, որ գնդակը պետք է միանգամից Հենրիխին տաս, որտեղ ինքը տարբերություն է ստեղծել, դու չէ, այլ Հենրիխը, իսկ երբ որ չկա Հենրիխ Մխիթարյանը, մեր հավաքականում բոլորը ցանկանում են լինել Հենրիխ Մխիթարյան, այսինքն իրենց վրա, իրենց ուսերին տանել Հայաստանի հավաքականը, եւ նրանք տարան ու պատվով տարան Հայաստանի հավաքականը իրենց ուսերին դեպի հայկական ֆուտբոլի նորանկախ հայկական։ Լավ, իսկ ինչի հաշվին հնարավոր եղավ իրականացնել այս ամեն ինչը, սա իսկապես ֆանտաստիկայի ժանրից, հա, ինչի հաշվին էր։ Պրոֆեսիոնալ
ռացիոնալիզմ էր, նվիրվածություն էր, նախախնամություն էր, մարզական բախտեր, ինչ էր։ Եկեք բոլորը այսպես միասին իրար մեջ տեղադրենք, նախախնամություն, պրոֆեսիոնալիզմ, նվիրվածություն, բախտի գործոն, միգուցե նաև, որովհետև եթե այսպես շատ ուշադիր մանրամասն զննենք երեկվա Վարազդատ Հարյանի խփած գնդակը, եւ եթե ասենք, որ լիներ վար համակարգ, միգուցե վարը չեղարկեր Վարազդատ Հարյանի գոլը, որովհետեւ բայց բախտը որ վարը չկար։ Այո, լավ է, ահա, դա բախտի մասը։ Նվիրվածության մասին որևէ խոսք չկա, որովհետև նկատում ենք, թե ինչպես էր երկրորդ խաղում Երևանյան առաջին խաղում Հովհաննես Համբարձումյանը գրեթե մեկ ոտքով խաղում, որովհետև մրցակիցը նրան ուղակի ծեծում էր։ Այսինքն պետք է խաղալ եւ պետք էր հաղթել։ Դա այդպես։ Ինչն էր, ինչը ստիպեց մեզ այդպես խաղալ, նախորդային տեղի ունեցած ասուլիսի ընթացքում Տիգրան Բարսեղյանը նշեց, որ մենտալիտետն է փոխվել։ Հարց հնչեց, ինչն է փոխվել Հայաստանի հավաքականում։ Ես էլ պիտի այդ հարցը տայի, մենտալիտետն է փոխվել։ Մենտալիտետն է փոխվել նախ եւ առաջ, որովհետեւ ֆուտբոլիստները սկսել են մտածել հաղթողի նման։ Այսինքն նրանք գիտեն, որ եթե առաջ միանգամից եթե խոսքը տեղափոխենք Հոակին Կապարոսի ուղղությամբ, մոտավորապես այսպեսի պատկեր է. Եթե նախկին մարզիչների օրոք ում աշխատանքը, ում պրոֆեսիոնալիզմը եւ ում ունակությունները ամենևին չեմ մսեմացնում, եթե նրանց օրոք Հայաստանի հավաքականը դուրս էր գալիս դաշտ, ասենք Բոսնիայի հետ խաղում միջին վիճակագրական, որտեղ խաղում են Ջեկոն, Պյանիչը, մի խոսքով եւ այլն, Կոլաշինացը, ուժեղ ֆուտբոլիստներ, մենք մտածում ենք, դե ոչ ոքին անենք, լավ է, այդպիսի թիմի դեմ, ու մենք ունենք Հենդրիխ, Իբան կանի։ Բայց հիմա արդեն այդպես չէ, մենք դուրս ենք գալիս դաշտ հաղթելու համար։ Եկավ ինչ-որ մի պա, երբ մենք նորից վերադարձանք այդ սխեմային, որը կար մեզ մոտ 2011-12 թվականներին, երբ թիմի ղեկին Վարդան Մինասյանն էր։ Բայց դա լրիվ ուրիշ հավաքական էր, այնտեղ լրիվ ուրիշ սկզբունքներ էին, այնտեղ լրիվ ուրիշ գործոններ էին, որովհետև Վարդան Մինասյանը եվրոպական հսկայական փորձ չունեցող մասնագետ էր, Հայաստանի հավաքականը գրեթե ամբողջությամբ կազմված էր ներքին առաջնություններում խաղացող ֆուտբոլիստներից, որոնք միասին խաղում էին 11 տարեկանից, այսինքն այդ ոսկե սերունդ կոչվածը Կարլեն Մկրճյան, Գևոր Գազարյան, Հենրիկ Մխիթարյան, հետո նրանց Ռոբերտ Արզումանյան, Գևոր Կասպարով, հետո նրանց միացան Յուրա Մովսիսյանը, Մարկոս Պիզելին, Արասոս Բիլիսը, այսինքն կատարողները շատացան։ Այնտեղ ուրիշ գործոն էր, այստեղ բացառապես եւ 70%-ը դա մարսչի աշխատանքն է, որովհետեւ Ռումինիայի հետ խաղում իսկ հետաքրքրել է մարսչի աշխատանքի տոկոսայինը, ինչքան տոկոս է կազմում հաղթանակի մեջ։ Ես մտածել եմ, ասենք մասնագետ չլինեմ, որ եթե լավն են ֆուտբոլիստները, մարսչինը, չգիտեմ, 10%, 20%, բայց պարզվում է շատ ավելի մեծ նշանակություն ունի։ Նայած թիմերի համար, որովհետև օրինակ, եթե վերցնենք գլոբալ շատ ուժեղ թիմերը, օրինակ Manchester City-ին, որի գլխավոր մարզիչը Պեպ Գվարդիոլան է, Պեպ Գվարդիոլան, Գվարդիոլա Manchester City-ում դրել է մեխանիզմ, որը աշխատում է, մեխանիզմ է, այսինքն այնտեղ պետք չէ հետ մեխանիզմին հետևել, թե ինչպես է աշխատում, այսինքն մարդ կարող է կողքից նայել եւ թիմն առանց մարշի կարող է այսպես ավտոմատի վրա հաղթել։ Իսկ Հայաստանի պես հավաքականը, Հայաստանի պես թիմը կարիք ունի ուժեղ մասնագետի, այնտեղ կան սիստեմատիկ որոշակի խնդիրներ, բայց Խոակին Կապարոսի էֆեկտ, ինչպես սիրում է ասել Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի ներգրավումներում, Խոակին Կապարոսի էֆեկտը երևաց 3 շատ լավ, երբ ընդմիջմանը Խոակին Կապարոսը գնաց երակի փոփոխության, անակնկալ անսպասելի չէ, շատ ուժեղ, այո, շատ անակնկալ խաղից հանեց եւ Կարապետյանին, եւ Նորբերտո Բրիասկո Բալեկյանին եւ Կարեն Մուրադյանին, դաշ դուրս բերելով Ժիրար Շահոյանին, երիտասարդ առաջին խմբի ներկայացուցիչ Էդուարդ Սպերցյանին եւ Սարգիս Ադանյանին, նա միանգամից փոխեց խաղի սխեման, այսինքն 4-4-2 դասավորությունից, որով մեր թիմը խաղաց 2-4-5 խաղակես, 6-րդ խաղակեսը սկսեց 4-2-3-1 արդեն հայկական ֆուտբոլի համար սովորական սխեմայով, բայց գոլ խփելուց հետո եւ կոնկրետ չեմ հիշի, առաջին գոլը բաց թողնելուց հետո էր թե երկրորդ, բայց հետո նորից անցավ 4-4-2 սխեմային, այսինքն խաղի ընթացքում մոդելը 2 անգամ փոխվեց եւ հենց դա ազդեց խաղի վրա։ Նա խաղի ընթացքում փոխեց Խորեն Բայրամյանի եւ Տիգրան Բարսեղյանի դիրքերը, այսինքն եզրերով փոխվեցին եւ նրանք նոր շունչ ստացան, այսինքն գրեթե ակնհայտ էր, որ Տիգրան Բարսեղյանը եւ Խորիկ Բայրամյանը պետք է փոխարինեն, որովհետև գրեթե հոգնել էին եւ նրանց մրցակիցներն արդեն կերել էին եզրում։ Բայց փոխվեցին նրանք տեղերով եւ նոր շունչ ստացավ Հայաստանի հավաքականը, այ այդտեղ
երկրորդ անգամ երեկվա խաղում կապարոսը զարմացրեց բոլորին, ֆուտբոլիստներին, երկրպագուներին եւ ամբողջ աշխարհին, թե ինչպես կարելի է մի հանդիպման ընթացքում աներևակայելիորեն բեկել հանդիպման ընթացքը ընդամենը երկու որոշմամբ։ Կապարոսը ապացուցեց, որ դա հնարավոր է ոչ միայն իր ձեռքի տակ եղած կադրերով։ Այո, ընդ որում ոչ լիարժեք կադրերով, որովհետեւ կային նաև վնասված կստացած ֆուտբոլիստներ, չենք մոռանում Հենրիխ Մխիթարյանի բացակայությունը, բայց նա ստացավ այս թիմից շատ ամուր կոլեկտիվ, որը հաղթեց Ռումինիայի պես ուժեղ հավաքականին։ Իսկ Ռումինիան այսօր բավական ուժեղ հավաքական է։ Միայն Բիչախչյանի չօգտագործել եմ ինքը տեսակ տարօրինակ, հա։ Անկեղծ ես էլ եմ զարմանում, եւ ոչ միայն ես, մենք կոլեգաներով ամեն անգամ ասում ենք, լավ, հիմա արդեն Բիչախչյանը պետք է դուրս գա խաղադաշտ։ Երբ որ 2-0 հաղթում ենք, երբ որ 2-0 հաշվով հաղթում ենք Իսլանդիային, ասում ենք, լավ, հիմա ժամանակն է արդեն Բիչախչյանը դուրս գա խաղադաշտ, Բիչախչյանը դուրս եկավ խաղադաշտ 2 րոպեի համար։ Նախորդ խաղում, Ռումինիա այդ խաղում, երբ պետք էր խաղարկող, երբ պետք էր կրեատիվ նոր լուծում, մենք այդպես էինք կարծում, մենք կապարոսը չենք, կապարոսը ինքը գիտի, միանշանակ եթե հարցը հնչեր կապարոսին, կապարոսը դիվանագիտորեն կասեր, ես այդպես եմ տեսել, եւ նրա որևէ մեկը չէր կարող մեղադրել։ Եվ եթե իր տեսածը արդարացում է հաղթանակը, ստեղծում արդեն միանշանակ։ Բայց անկեղծ ինձ համար զարմանալի է, թե ինչու Բիչախչյանը չի խաղում 3 խաղից հետո շատ կարճ զրույց ունեցա Բիչախչյանի հետ, որի ընթացքում փորձեցի ճշտել պատճառը, բայց նա չպատասխանեց իհարկե, բայց նա իհարկե շատ ուրախ էր, թե պետք չխաղաց, եւ այս 3 խաղի ընթացքում գրեթե խաղաժամանակ չունեցավ, բայց մյուս ֆուտբոլիստների նման ուրախ էր, բղավում, ճչում բոլորիս հետ, բոլոր երկրպագուների հետ, լրագրողների հետ, բայց անկեղծ զարմանալի է, հաշվի առնելով նրա մարզավիճակը, հաշվի առնելով նրա խաղային որակները, ունիվերսալությունը, որ նա ոչ միայն կարող է խաղարկողի դիրքում խաղալ, այլ նաև կարող է եւ եզրերում խաղալ, ցանկացած եզրում, տիրապետում է լավ հարվածների, լավ փոխանցումների։ Ես հույս ունեմ, որ ժամանակի ընթացքում Խոակին Կապարոսը ավելի կներգրավի Վահան Բիչախչյանին Հայաստանի հավաքականում, որովհետեւ մենք ունենք այսպես կրեատիվ ֆուտբոլիստի խնդիր։ Մեր պատմության մեջ երբևէ այսպես չի եղել, չէ՞, ոչ առաջ 3 հանդիպումներ 100%-անոց արդեն։ 3 Հայաստանի հավաքականը միանգամից մի քանի ռեկորդ հարմացրեց իր համար։ Նախ թիմը 4-րդ անդամ մեջ հաղթանակը տարավ բոլոր հանդիպումներում, պաշտոնական բոլոր հանդիպումներում, այսինքն եթե հիշենք ազգերի լիգայի նախորդ խաղարկության վերջին տուրի հանդիպումը, որտեղ մենք հաղթեցինք, եւ այս 3 հանդիպումները Հայաստանի հավաքականը 4 անընդմեջ հաղթանակ, անպարտելի հանդիպում աշխարհի առաջնության ընտրական մրցաշարերում 18-ի Ղազախստանի հետ խաղնել, եթե չեմ սխալվում, դա էլ հետը հաշվի առնելով, Հայաստանի հավաքականն իր պատմության մեջ երբեք 7 անընդմեջ հանդիպում չէր պարտվել, այսինքն անպարտելի չէր եղել, 7 հանդիպում է արդեն Խոակին Կապարոսի հետ մեր թիմը չի պարտվում։ Միակ անիմաստ պարտությունը մերոնք կրեցին Մակեդոնիայից, երբ թիմը դեռ հում էր, դաշտը վատն էր, Խոակին Կապարոսն էլ նոր էր։ Հասկանալի է, չի եղել նման բան հայկական ֆուտբոլում։ Խմբի մյուս թիմերին անդրադառնանք, Գերմանիայի հավաքական ի՞նչ տեղի ունեցավ, սա էլ էլի ֆանտաստիկայի ժանրից էր երեկվա պարտությունը։ Միանշանակ, որովհետև ասում են, որ Գերմանիայի հավաքականը մեքենա է, գերմանական, ճիշտ, անխափան մեքենան էլ կարող է ֆապանվել։ Այո, ունի թերություններ Գերմանիայի հավաքականը, դե դրա մասին մենք խոսում էինք դեռևս այն ժամանակ, երբ մեզ բաժին հասավ Գերմանիան, ասում ենք, որ այնտեղ արդեն ժամանակն է սերնդափոխության, այն ժամանակ դեռևս չէր հայտարարվել, որ Յոախիմ Լյովը հեռանալու է Գերմանիայի հավաքականից, բայց այն ինչ տեղի է ունենում Գերմանիայում, ուղղակի մի կողմից անհավանական է, մյուս կողմից հավանական է։ Անհավանական ինչու, որովհետև թիմը սեփական հարկի տակ պարտվեց Մակեդոնիային։ Դա նոնսենս է Գերմանիայի հավաքականի համար։ Իդեպ Գերմանիայի հավաքականն առաջին անգամ վերջին 20 տարվա ընթացքում պարտվեց աշխարհի առաջնության ընտրական մրցաշարերը։ Վերջին 20 տարվա մեջ չէր պարտվել։ Իսպանիան 28 տարի է չի պարտվում աշխարհի առաջնության ընտրական խաղերում։ Այդ դրանով ինքնին ֆանտաստիկ էր Գերմանիայի հավաքականի պարտությունը եւ վնասում էր մեզ։ Ես պիտի ասեի, դա մեզ օգուտ էր, թե վնաս չէ, ավելի շատ։ Իհարկե վնաս է։ Մենք ճիշտ է, սկզբնական շրջանում այսպես այդ պահին բոլորը կարծես թե ուրախացան Գերմանիան պարտվել է Հայաստանի հավաքականը, միազնի առաջատարն է մինչեւ սեպտեմբեր առնվազն։ Ահա, բայց այստեղ գալիս է բայցը։ Պարտվելով Մակեդոնիայի հավաքականին, Գերմանիայի հավաքականը ավելի է զայրանալու։ Հաղթելով Գերմանիայի հավաքականին, Մակեդոնիան ավելի է հավատալու սեփական ուժերին։
Այսինքն պայքարը Հայաստանի դեմ ավելի է թեժանալու։ Իսկ եթե Գերմանիան բացի դրանից միավորների քանակով, այո, միավորների քանակով, այլ հարցը երբ որ մեր հիմնական մրցակիցները, այսպես ասենք, հա, երկրորդ տեղի մրցակուն, եթե ընդունում ենք, որ Գերմանիան մի անքննելի առաջատար պիտի լինի եւ կշտկի իր երի վիճակը, այլ բանը երբ որ մեր հավանական մրցակիցը, իրական մրցակիցը 3 միավոր պակաս է վաստակում, հիմա այլ բանը երբ որ 3 միավոր ավելին է վաստակում, եւ եթե հաշվի առնենք, որ հաջորդ խաղը հենց Մակեդոնիայի հետ է, Եվ այն Սկոպիում Մակեդոնիա եւ Գերմանիա, այո, երկուսն էլ արտագնահանդիպումներ, ծայրահեղ ծանր հանդիպումներ են լինելու, ընդ որում մեր հավաքականներ կորուստներ ու Վարազդատ Հարոյանը, որ ակազրկված է, Տիգրան Վարսեղյանը, որ ակազրկված է, Խորեն Բայրամյանը, որ ակազրկված է, Տա Աստված, որ այդքանով ավարտվի այդ ցանկը, եւ ունենանք Հենրիկ Մխիթարյան, ես ենթադրում եմ, որ դե ճիշտ է, արդեն հիմա դրա մասին կարելի է խոսել, բայց դեռ 6-4-5 ամիս կա լավ, այսպես ասենք, սեպտեմբերին են հանդիպումները, բայց ենթադրում եմ, որ Խոակին Կապարոսն այդտեղ կարող է դիմել սխեմայի փոփոխության, 3 կենտրոնական պաշտպանի անցնել եւ այլն եւ այլն, բայց Գերմանիայի հավաքականի վերաբերյալ ես կցանկանայի հավելել այն, եւ նաեւ Մակեդոնիայի, որ արչեվում Եվրոպայի առաջնությունն է, և Մակեդոնիան, և Գերմանիան մասնակցելու են, Հյուսային Մակեդոնիան մասնակցելու են Եվրոպայի առաջնությանը, որից հետո Գերմանիայի հավաքականով սպասում են արմատական փոփոխություններ, այսինքն Յոախիմ Լովը հեռանալու է Գերմանիայի հավաքականից, իր հետևից միգուցե գնան այդ լեգենդար ֆուտբոլիստները, որոնք երկար տարիներ եղել են, օրինակ արդեն հիմա հայտնի է, որ Տոնի Կրոսը ավարտում է միջազգային կարիերան Եվրոյից հետո, եւ նա Ռեալի մի շարք երկրպագունների իցաբ մի շարք Ռեալի երկրպագունների հայաստանցի, Տոնի Կրոսը Երևան չի գա, օրինակ, այսպես, եւ նրա պես բազմաթիվ ֆուտբոլիստներ այնտեղ, եւ Մաց Հումելսը գուցե լինի, եւ գուցե Մանուել Նոյերը լինի, մի խոսքով շատ ֆուտբոլիստներ կարող է հեռանան Գերմանիայի հավաքանից, այնտեղ գալ լրիվ նոր սերունդ, լրիվ նոր մեխանիզմ գործի դրվի, իսկ Գերմանիայում ոչ միշտ այդ նոր մեխանիզմը արագ գործի դրվում, ամենավառ օրինակը 2004 թվականի Եվրոպայի առաջնությունն է, երբ Գերմանիայում սկսում էր սերնդափոխություն, Գերմանիան Եվրո 2004-ի իր խմբում չկարողացավ խմբից դուրս գալ Հոլանդիայի, Լատվիայի հետ եւ Չեխիայի հետ միևնույն խմբում ընդգրկվելով։ Գուցե հիմա էլ նույն պատկերը լինի առանց Յոախիմ Լովի, բայց եկեք նայենք մյուս տարբերակից։ Եթե Գերմանիայի հավաքականը հաղթում է Եվրոն եւ Լովը ասում է, որ ես չեմ գնում ոչ միտեղ, եւ նրանք հաղթական տրամադրությամբ են մեր դեմ խաղալու։ Նույնը Մակեդոնիան, Մակեդոնիան, եթե ձախողվեց կամ չձախողվեց, այնտեղ մի շարք ծերունի ֆուտբոլիստներ, չակերտների մեջ իարքի ծերունի, Գորան Պանդև եւ մյուսները հավաքականում այլևս չեն լինելու, այնտեղ եւս կլինեն փոփոխություններից։ Մեր հավաքականը ոնց կար, այդպեսի հավաքական այդպես էլ կլինի, գուցե ավելի ուժեղացված կլինի մեր հավաքականը, օրինակ Լուկաս Զելարայան, օրինակ կարող է միանալ այս ընթացքում Հայաստանի հավաքականի, ինչ եւս դրական կլինի, Հենրիխ Մխիթարյանը կապակինվի, մի խոսքով ես լրիվ իրատեսական եմ համարում Հայաստանի հավաքականի շանսերը, և Գերմանիայի, և Հյուսիսային Մակեդոնիայի հետ արտագնա, և Լիխտենշտեինի հետ։ Դե մոտարով կանխատեսումներով էլի համարձակ, եթե առաջին 3 խաղերում մենք ասում ենք 7 միավորը արդեն մեծ հաջողություն է, հիմա առաջի կա 3 խաղերը բարդ, գոնե առնվազն 2 շատ բարդ մրցակիցների հետ, ինչ լինի, որ մեզ համար համարվի շատ, այսպես, ընդունելի և դրական։ Եկեք նայենք այսպես, Հայաստանի հավաքականի գոլերին եթե նայենք, դրանք աճում են երկրաչափական պրոգրեսը, այսինքն մի գոլ խփեցինք Լիխտենշտեինին, 2 գոլ Իսլանդիային, 3 գոլ խփեցինք Ռումինիային, ստացվում է 4 գոլ պետք է խփենք Մակեդոնիային, եւ մենք սովոր ենք 4 գոլ խփել Մակեդոնիային, որտեղ մենք Երևանում ջախջախել ենք մակեդոնացիներին 4-0 հաշվով, ուղղակի փառահեղ հանդիպում էր դա, Արմեն Գյուլբուդարյանցի օրոք հիանալի հաղթանակ էր, եւ ես կարծում եմ, որ մենք շատ լավ կարող ենք խաղալ Հյուսիսային Մակեդոնիայի դեմ, միակ խնդիրը դա հենց Սկոպիե քաղաքն է, որտեղ մենք չեն կարողանում հաջող խաղալ, մի անգամ կարող ենք հաղթել 2010 թվականներ, եթե չեմ սխալվում, երբ Էդգար Մանուչարյանի գոլից հետո մերոնք հաղթում են, եւ 94-րդ րոպեին Արադատ Առաքելյանը ձեռքով խաղաց, նշանակվեց 11 մետրանից, եւ ցավոք հանդիպումն ավարտվեց ոչ ոքի, բայց միևնույն է, ես հավատում եմ, որ Հայաստանի հավաքականը շատ հանգիստ կարող է 7 միավոր հավաքել հաջորդ 3 խաղերում եւ գրեթե ապահովել երկրորդ տեղը, այսպես գրեթե, սա Ռեալ է համարում, ես մի անգամ այն Ռեալ եմ համարում, գուցե վիճականությունից սկսած Ռեալ չհամարեի, բայց երբ որ տեսնում ես Խոակին Կապարոսի աշխատանքը, որը ուղղակի ակներև է, ուղղակի ֆանտաստիկ աշխատանք է կատարում իսպանացի մասնագետը, եւ այսպիսի խաղով, այսպիսի նվիրվածություն տղաներից, նրանց վերաբերմունքը, նրանց արցունքները խաղի հաղթանակից հետո ես տեսել եմ դրանք,
ուղղակի անհավանական է։ Եվ իրոք Հայաստանի հավաքականի համար երկրորդ հորիզոնականը զբաղեցնելը այլևս այս պայդրության ֆանտաստիկայի ժանրից չէ։ Մենք կարող ենք եւ ես վստահ եմ, որ մենք պայքարելու ենք մինչև վերջ։ Լավ, այս թեմայով այսքանով սահմանափակվենք եւս մեկ գուցե երկու հարցով անդրադառնանք նաեւ մեր ներքին առաջնության։ Ինչ է կատարվում Վեստինչյանում լրատվամիջոցներում, այսպես աղմուկ կար կապված ինչ որ դժգոհությունների հետ, ակումբներ, ֆեդերացիա, լորի դուրս եկավ, հա, առաջնությունը։ Ինչ է կատարվում։ Այնտեղ եթե անկեղծ ներքին խոհանոցային բազմաթիվ խնդիրներ ու հարցեր կան, որոնք բարձրաձայնվում են այլ կերպ, բայց լուծվում են այլ կերպ, այլ շահերի հետապնդումներ կան միգուցե, ամեն դեպքում այստեղ վիճող երկու կողմերն էլ եւ Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիան եւ լորի ֆուտբոլային ակումբի ներկայացուցիչներն ամեն մեկը բնականաբար իրեն շահն են հետապնդում, ֆեդերացիան ունի շահը, լորին իր, դրա վերաբերյալ իհարկե դիսկուսը կարելի է անվերջանալ, անգամ եթե երկու կողմերին էլ նստեցնեն կլոր սեղանի շուրջ, միևնույն է այդ վեճը վիճաբանություն, ոչ թե վիճաբանություն, այլ այսպես երկխոսությունը շատ երկար կտևի, որովհետև երկուսն էլ ունեն իրենց պատկերացումները, իրենց կատարած աշխատանքի մասին, երկուսն էլ իհարկե պնդում են, որ իրենք ճիշտ են արել իրենց աշխատանքը, հետևաբար Լորին դժգոհում է այն բանից, որ իր դարպասին 11 մետրանոց չի նշանակվում, արդեն 20, եթե չեմ սխալվում, ավելի քան 20 հանդիպում է իր դարպասին 11 մետրանոց չի նշանակվում, դժգոհում են տարբեր երևույթներից, օրինակ Ալաշկերտի հետ տնային խաղում Ալաշկերտը ըստ Լորի կատարեց փոփոխությունները կանոնների խախտմամբ, ինչը Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիան հաշվի չառավ։ Մի խոսքով Լորին պնդում է, որ Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիան կանխակալ վերաբերմունք ունի, ասենք ֆեդերացիան ունի յուրային եւ ոչ յուրային ակումբ։ Ըստ Լորի, այո, ըստ Լորի, այո, բայց ինչպես ասում եմ, մեդալը ունի միշտ երկու կողմ, հետևաբար երկու կողմն էլ այս պարագայում ունեն իրենց ճիշտը եւ ունեն իրենց պատկերացումները։ Հետևաբար բայց միայն Լորին չէ, չէ՞, ինչ որ ժողով հրավիրեցին ֆեդերացիայի տարբեր ակումբներ։ Դե, այո, դե դա կարելի է համարել ֆուտբոլային ընդդիմություն Հայաստանում, ընդդիմություն կա ամենուրեք, կա նաեւ ֆուտբոլային ընդդիմություն, որոնք կողմ են Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի ներկա ղեկավարությանը, որոնք դեմ են ներկա ֆուտբոլի ֆեդերացիայի ղեկավարությանը և ցանկանում են, որպեսզի ներկա Արմեն Մելիքբեկյանը և մյուս պաշտոնյաները Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայում այլևս չպաշտոնավարեն, իրենց դժգոհություններն են ներկայացնում, այսինքն այն ինչ տեղի ունենում քաղաքական դաշտում, բացառապես նույն պատկերն է նաև ֆուտբոլում, յուրայիններ, ոչ յուրայիններ, այսպեսի հնչեղ, բարձր մեղադրանքներ, բայց հետո պարզաբանումների մեջ արդեն գնում են լրիվ զարտուղի ճանապարներով, փորձում են շտկել իրենց ասացները, թե մի կողմը, թե մյուս կողմը, մի խոսքով բավական տհաճ իրավիճակ է, որը մեկնաբանելը իրոք շատ դժվար է եւ ցանկալի էլ չէ։ Համենայն դեպս ինձ համար, ես լինելով որպես մարզական մեկնաբան եւ լրագրող, ինձ իհարկե հետաքրքիր է, բայց միևնույն ժամանակ դա ես գիտակցում եմ, որ նման կարգի խմորումները միայն ու միայն վնասում են հայկական ֆուտբոլին, ակումբային ֆուտբոլին, ազգային հավաքականին, եւ ինչ որ չափով ես Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի հետ համաձայն եմ, ինչով որ Հայաստանի հավաքականին, Հայաստանի հավաքականի շուրջ ծավալվող աղմուկը միայն վնասում է ֆուտբոլիստներին, այսինքն ակումբային ֆուտբոլի վերաբերյալ աղմուկը հավաքականի խաղերից առաջ կարող է ազդել ֆուտբոլիստների վրա, դա հենց այնպես չէ, կարող է չազդել, կարող է բայց եւ ազդել, այնպես որ ինձ թվում է, որ դա միայն վնասում է հայկական ֆուտբոլին, եւ ես կցանկանայի կոչ անել երկու կողմերին էլ, քանի որ երկու կողմերում էլ ունեմ լավ մտերիմ մարդիկ, ընկերներ, որոնց հետ ես գրեթե ամեն օր շփվում եմ, կոչ կանայի նստել արագ կլոր սեղանի շուրջ, լուծել բոլոր հարցերը եւ զարգտալ Հայաստանում ֆուտբոլի զարգացմանը, որովհետեւ մեր հավաքականը երեք ապացուցեց, որ ամենևին էլ հայկական ֆուտբոլը կորած չէ, հայկական ֆուտբոլը ունի պայծառ ապագա ունենալու շանս։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Սա է ETV հարցազրույցներ, ես զրուցում էի մարզական մեկնաբան Ռոբերտ Գասպարյանի հետ, փորձեք լավ լինել, կհանդիպենք։